Ֆրանսիացի սենատորները Հայաստան կատարած այցի շրջանակում եղել են երկրի հարավային սահմանամերձ հատվածներում, առաջին կանգառը տեղ համայնքներ, որտեղ վերջին շրջանում Ադրբեջանը պարբերաբար ցուցադրում է ռազմական ագրեսիա։ Ապրիլի 11-ին կրակեցին ինժեներական աշխատանքներ իրականացնող հայկական զինուժի ուղղությամբ, ունեցան 4 զոհ և 6 վիրավոր։ Սադրանքները Հայաստան ինքնիշխան տարածքների նկատմամբ պարբերաբար շարունակվում են։ Սենատի պատվիրակության այցը Սյունիք ունի մեկ նպատակ՝ աշխարհին փոխանցել տեղի ունեցողը։ Ֆրանսիայի պատվիրակության մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը ներկայացրել է տեղ համայնքում կատարվածը, շրջափակված Արցախի շուրջ ստեղծված իրավիճակն ու արցախահայության գոյաբանական խնդիրը։ Այսօր մեր ձայնը ենք բարձրացնում ընդդեմ Ադրբեջանի կատարած գործողությունների։ Ադրբեջանը կատարում է երկու հանցանք միևնույն ժամանակ։ Հանցանք Հայաստանի Հանրապետության սուվերենության և մարդու իրավունքների նկատմամբ։ Բաքուն 120 000 մարդ, այդ թվում 30 000 երեխայի զրկել է կյանքի իրավունքից։ Ժամանակն է, որ միջազգային հանրությունն արթնանա և դադարի երկակի ստանդարտներ կիրառելուց։ Երկարաժամկետ խաղաղության հաստատման համար պետք է ձեռնարկել հնարավոր բոլոր միջոցներն ու ստիպել Ալիևին, որպեսզի դադարեցնի իր քաղաքականությունը, նշում է Բրյունո Ռտայոն ու արձանագրում։ Եվրոպան պետք է պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի դեմ, փակելով գազի մուտքը։ Տեղի համայնքապետարանում ևս սենատորներին շուրջ 1 ժամ տևած քննարկմանը ներկայացվել է իրավիճակը։ Մենք այստեղ ենք, որովհետև հասկանում ենք, որ այն, ինչ անում է Ադրբեջանը Հայաստանի և Արցախի դեմ, դա 108 տարի առաջ իրագործված ցեղասպան քաղաքականության շարունակությունն է։ Մենք այստեղ ենք, որպեսզի թույլ չտանք դա։ Տարբեր ձևաչափերով այս տարի Սյունիքի այցելել շուրջ 10 ֆրանսիական պատվիրակություն։ Միջազգային ճնշումը պետք է լինի բոլոր ուղղություններով, մենք պետք է բոլոր ճակատներում, բոլոր հարթություններում ամեն ինչ անենք, որպեսզի հասնենք հաջողության։ Սենատորները եղել են նաև Կորնիձորից Արցախահայաստանին կապող ճանապարհը հատվածում։ Այսի ընթացքում ֆրանսիացի պատվիրակները տեղեկացան նաև հերթական սադրանքի մասին։ Ադրբեջանը փակել է նոր մայրուղու հակարի գետի կամուրջն ու ապօրինաբար տեղադրել անցակետեր։ Ֆրանսիայից ժամանած պատվիրակները մինչ մեկնելը Երևանում մասնակցել են հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցի միջոցառումներին։ Այս հիշատակման օրը այստեղ ենք փաստելու, որ մենք հայ ժողովրդի կողքին ենք։ Սենատն առաջինն է եղել, որ ընդունել է հայոց ցեղասպանության ճանաչման փաստաթուղթը և դրա համար հպարտ ենք։ Թուրքիան մինչև այսօր ժխտում է տեղի ունեցածը։ Դա անընդունելի է։ Ժամանակն է առերեսվել պատմության հետ։ Սրբադասված 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը պետք է հավերժ վառ պահել, նշել են սենատորներն ու ծաղիկներ խոնարել անմար կրակի մոտ։